Պարոն Դեհերյան, Ռոբերտ Քոչյանի ժամանակահատվածում ինչպիսին էր խոսքի ազատությունը եւ մամուլի նկատմամբ ինչպիսի վերաբերմունք էր դրսեւորում, ինֆորմացիան բաց էր, փակ էր, որ ինֆորմացիան էր առավելապես բաց, որը փակ։ Գիտեք ինչ, ես որպես ժամանակահատված հիմա մի քիչ դժվարանամ ասել, ես կարող եմ ասել այն ժամանակ, քան որ համացանցը այդքան տարածում չուներ, մի քիչ մոտեցում էր ինֆորմացիայի առումով, ավելի հեշտ էր կառավարել, այսինքն եթե օրինակ 2008 թվականից առաջ ինֆորմացիայի հիմնական աղբյուրները համարվում էին հեռուստատեսությունը, ռադիոն եւ թերթը, ասեմ, ստացվում էր, որ այն ժամանակ հիմնական այլընտրանքային ընդդիմադիր ինֆորմացիան տարածվում էր թերթերի միջոցով, հա, նու բացառությամբ որոշ հեռուստաընկերությունների հաղորդումների, այսպես ասած, կամ լրագրողների, եւ ժամանակահատվածը ինքն իրենով արդեն ստացվում էր այնպիսին, որ ինֆորմացիան շատ ավելի կառավարելի էր եւ միևնույն ժամանակ դժվար հասանելի, հա, ես կարող եմ դա արձանագրել։ Դե ճնշումների մասով համեմատական կարգով հիմա ես կարող եմ ասել, որ ճնշումները իհարկե կան լրագրողների նկատմամբ եւ իմ գործընկերների մասով կարող եմ ասել, որ իհարկե եղել են դեպքեր, որ մի լրատվամիջոցի լրագրող, որը որ այսպես ասած ոչ թե ընդդիմադիր, այլ իր կատարած գործողությունների համար աշխատանքից ազատման դեպքեր եղել են, բայց ես չեմ կարծում դա հենց այդ ժամանակահատվածին։ Առայժմ Հայաստանում այնպիսի վիճակ է, որ լրագրողների նկատմամբ ցանկացած պարագայում լրագրողները խոցելի են եւ հնարավորության դեպքում նաեւ կառավարելի, հասկանում եք, փորձեր միշտ եղել են այս ժամանակահատվածում անընդհատ կառավարել կամ ճնշել կամ նվազեցնել նրանց աշխատանքի հնարավորությունները, բայց մյուս կողմից պետք է նաև արձանագրել, որ ժամանակը ցույց է տալիս, որ լրագրողներն է կամ լրագրողական համայնքն էլ այդքան հեշտ հանձնվող չի, հա, նրանք փորձել անընդհատ շարունակում են պայքարը։ Լրագրողական համայնքը, ասացիք, նաև որոշակի առումով խոցելի է, կառավարել է եւ ամբողջ լրատվադաշտը, այսինքն եթե լրատվամիջոցը ինքնաբավ չէ, կարող է լինել ոչ կառավարելի, այսինքն մենք այդպիսի խնդիր չունենք։ Այսինքն ազատություն առաջին հայացքից կա, բայց այդ ազատությունը հարաբերական հասկացություն է, մենք որոշումների գործընթացի վրա ազդեցություն չենք կարողանում ունենալ, այսինքն շատ քիչ դեպքերում են, երբ որ լրատվամիջոցի բարձրացած խնդիրը լուծում է ստանում։ Փորձեմ ամփոփել ձեր հարցը։ Դե տեսեք, այսօր Հայաստանում ստացվում է այնպես, որ ցանկացած տիպի լրատվամիջոց կա, բայց հիմնականում գոյատևում են իհարկե հովանավորների կողմից եւ ոչ այն, այսպես ասած, ավանդական ձևաչափով, որ գիտենք, որ պետք է լինի, հա, այսինքն գովաստ եւ բաժանորդագրություն կամ հատականակից վաճառք եւ այն եւ այն։ Խնդիրը հենց Հայաստանում շուկան փոքր է, իսկ այսօր արդեն էլեկտրոնային լրատվամիջոցների պարագայում է ստացվում, որ ցանկացած, այսպես ասած, փոքր եւ փոքր կամ մեծ չինովնիկ կամ պաշտոնյա կամ բիզնես ներկայացուցիչ իրեն կարող է թույլ տալ փոքրիկ խմբագրություն բացել եւ, այսպես ասած, իր քամին ձևավորել ընդհանուր օրվա ինֆորմացիոն, այո, հոսքերում, եւ այս պարագայում տվյալ լրատվամիջոցի կյանքն էլ կախված է հենց այդ հովանավորի ցանկությունից եւ եկամուտի շարունակականությունից։ Երբ ինքը այլևս չցանկացավ, այդ խմբագրությունը կփակվի։ Դուք այսինքն այդ պարագայում հետևողականությունն էլ եւ պատմությունն էլ տվյալ լրատվամիջոցին այնքան երկար չի լինելու, որ տվյալ լրատվամիջոցն էլ փորձի ձևավորել էթիկայի կանոններ, մտածի արդար աշխատանքի մասին եւ այն եւ այն։ Այդ տեսակ խնդիրներ կան։ Դրանք ավելի գլոբալ խնդիրներ չեն, որովհետեւ
որովհետև եթե լրատվամիջոցը չի կարողանում ինքնաբավ, այսպես ասած, աշխատել, ինքնաբավ ինֆորմացիա տալ, որքանով է տրվող ինֆորմացիան արժանահավատ եւ ես կարծում եմ դրանք ժամանակավոր խնդիրներ են։ Ես կարծում եմ, որ 10 տարի առաջ, թե 15 տարի առաջ այն լրատվամիջոցները, որոնք էթիկայի կանոնների համաձայն աշխատել են, որոնք որ պաշտպանել են խոսքի ազատությունը եւ իրենց մասնագիտությունը հարգել գնահատել են, մինչեւ այսօր էլ պայքարում են եւ շարունակում են աշխատել այդ ուղությամբ եւ այդ սկզբունքով, հա։ Իսկ մնացած իմ ասածները դրանք ժամանակ այսօր կամ վաղը չեն լինելու եւ միշտ էլ այդ տեսակ լրատվամիջոցներ լինելու են մեր ասպարեզում։ Իհարկե ցավալի է մի կողմից նրանց անվանել լրատվամիջոց, բայց այդպես է, ինֆորմացիա են փոխանցելու, բայց նրանց գոյությունն էլ նաեւ հանրությունը չի հանդուրժի, այսինքն պարզապես չի հետևի այդ լրատվամիջոցներին, հասկանալով, որ նրանք կեղծ, այսպես ասած, շապիկով անձնավորություն։ Բայց դրանք շատ են, այսինքն ձեր ասած քամիները տարբեր կողմերից փչող շատ են։ Ոչինչ, դրա համար անհրաժեշտ է մեդիագրագիտություն նախ եւ առաջ ընթերցողներին, օգտատերերին, որպիսի այդ տարբեր կողմերից նմանատիպ քամի փչողներին պարզապես անտեսեն եւ հակառակը ոչ թե հետևեն նրանց գործունեությանը, այլ անտեսեն եւ ընտրեն այն լրագրողներին, այն լրատվամիջոցներին, որոնց որ կարելի է վստահել, որոնք որ ժամանակի ընթացքում վստահություն են ներշնչում։ Իսկ մանիպուլյացիոն ինֆորմացիան ո՞նց կարող ենք տարբերակել իսկապես ինֆորմացիայից։ Շատ հեշտ կարելի է մանիպուլյացիոն ինֆորմացիան տարբերակել, պարզապես բովանդակության մեջ մի քանի հարցեր սեպակ, ինքդ քեզ հարցեր տալ, հա, ինչ աղբյուրներից է օգտվել լրատվամիջոցը, ով է հեղինակը տվյալ ինֆորմացիայի եւ որ ինչ լրատվամիջոց է սա լուսաբանող, հասկանում եք, դա ընդհանրապես 3 հարցին եթե դու պատասխանես, կհասկանաս, վստահել կարելի է այդ ինֆորմացիային։ Նեղ մասնագիտական առումով գուցե հնարավոր լինի ձեր ասած, բայց հանրությունը ինքը հանրության մասին է խոսքը, ցանկացած մարդ երբ լուր ստանում է, հասկանում եք, երբ որ հերոստատեսությամբ ասում են, դա չի նշանակում, որ ճշմարտություն է, որովհետև ցույց չեն տալիս, հա, այսինքն չունեն որևէ, այսպես ասած, դրվակ տվյալ ինֆորմացիայի մասին, բայց ցանկանում են մանիպուլյացիոն ձևով խափել, հա, բնակչության, այսինքն ստացվում է, որ միգուցե խոսքով կարողանան փոխանցել, բայց մեր բնակության մեջ այդ բան կա, եթե հերոստատեսության ասվեց, ուրեմն ճշմարտություն է։ Այ մարդիկ պետք է հասկան, որ կարևոր է աղբյուր լինի, հղում կատարված լինի իրական աղբյուրներին, մարդկանց, եթե հնարավոր է, տվյալ մարդու խոսքն է լինի, եւ իհարկե լրատվամիջոցը եւ լրագրողի անուն ազգանունը, որոնք որ այդտեղ հնչեցվում են կամ գրված են, դա լրացուցիչ վստահության ուրեմն տարբերակ է։ Այսինքն դու կարող ես զանգել կամ գրել կամ գտնել տվյալ լրագրողին եւ հարցնել, ստուգել, կան այդ տեսակ մարդիկ թե չէ։ Ամբողջ աշխարհը, անգամ միջազգային գործակալությունները լրատվական երկտողանոց ինֆորմացիան ուղարկելիս նշում են հեղինակը ով է, որը եւ նկարն են դնում անգամ, հասկանում եք, որտեղ իհարկե այսօրվա մանիպուլյացիոն ինֆորմացիոն դաշտում, որ ամեն տեղից ինֆորմացիա է գալիս, շատ կարևոր է լրատվամիջոցը, եթե ինքն իրեն հարմի, եթե ուզում է, որ իրեն ավելի շատ հետևողներ լինեն եւ դրանից եկամուտ ստանա եւ իր բիզնեսը բարելավի, իսկ լրատվամիջոցը ինչ է ի վերջո, բիզնես, ուրեմն ինքը պետք է ամեն ինչ անի, որ իրեն հետևողները շարունակեն վստահել։